Գործք առաքելոց, 4-րդ գլուխ։ Եվ մինչ նրանք իրենց խոսքն ուղղել էին ժողովրդին, նրանց վրա հասան քահանաները, տաճարի պահակախումբն ու սադուկեցիները, զայրացած, որ նրանք ժողովրդին ուսուցանում էին և Հիսուսի օրինակով մեռելների հարության մասին էին պատմում։ Նրանց ձերբակալեցին և բանտարկած պահեցին մինչև հաջորդ օրը, որովհետև արդեն երեկոյան դեմ էր։ Իսկ խոսքը ունկնդրածներից շատերը հավատացին, և հավատացյալների թիվը հասավ շուրջ 5,000-ի։ Եվ այնպես եղավ, որ հաջորդ օրը հրեաների իշխանավորները, ծերերն ու դպիրները հավաքվեցին Երուսաղեմում, նաև Աննա քահանայապետը և Կայիափան, Հովհաննեսը, Ալեքսանդրոսը և բոլոր նրանք, որ քահանայական ցեղից էին։ Առաքյալներին մեջտեղում կանգնեցնելով հարցաքննեցին. Ինչ զորությամբ կամ ում անունով դուք կատարեցիք այդ։ Այդժամ Պետրոսը Սուրբ Հոգով լցված ասաց նրանց. Ժողովրդի իշխանավորներ և Իսրայելի ծերեր, եթե մենք այսօր դատվում ենք միայն մի տկար մարդու հանդեպ արված բարիքի համար, որով նա բժշկվեց, ապա թող հայտնի լինի ձեզ բոլորիդ և Իսրայելի ամբողջ ժողովրդին, որ Նազովրեցի Հիսուս Քրիստոսի անունով, որին դուք խաչեցիք և որին Աստված մեռելներից հարություն տվեց, նրանով ահա սա առողջացած կանգնել է ձեր առաջ։ Սա է ձեզնից շինողներիցդ անարգված այն վեմը, որ անկյունաքար դարձավ։ Եվ ուրիշ մեկի միջոցով փրկություն չկա, որովհետև երկնքի տակ չկա մարդկանց տրված մեկ այլ անուն, որով մենք կարողանանք փրկվել։ Պետրոսի և Հովհաննեսի համարձակությունը տեսնելով և հասկանալով, որ նրանք տգետ և անուս մարդիկ են, զարմացան, որովհետև նրանց արդեն իբրև Հիսուսի հետևորդի էին ճանաչում։ Տեսնում էին նաև բժշկված մարդուն, որ կանգնած էր նրանց հետ, և չէին կարողանում որևէ պատասխան տալ։ Հրամայելով նրանց, որ ատյանից դուրս ելնեն, խորհրդակցեցին միմյանց հետ ասելով. Ինչ անենք այս մարդկանց։ Քանի որ մի կողմից նրանց միջոցով աչքին կնող նշան կատարվեց, մյուս կողմից էլ Երուսաղեմի բոլոր բնակիչներին արդեն հայտնի է, և մենք չենք կարող ուրանալ։ Բայց որպեսզի ժողովրդի մեջ ավելի չտարածվի, սպառնանք նրանց, որ ոչ մի մարդու այդ անունով այլևս չքարոզեն։ Եվ նրանց կանչելով, պատվիրեցին Հիսուսի անունով ամենևին չխոսել և չուսուցանել։ Իսկ Պետրոսն ու Հովհաննեսը պատասխանեցին և ասացին նրանց. Եթե Աստծու առաջ արդար է առավել ձեզ լսել, քան Աստծուն, ինքներդ որոշեք։ Իսկ մենք չենք կարող չասել, ինչ որ տեսել ենք և լսել։ Նրանք սպառնալով արձակեցին նրանց, ժողովրդի պատճառով նրանց պատժելու ոչ մի միջոց չգտնելով, որովհետև բոլորը կատարված բաների համար փառավորում էին Աստծուն, քանզի այն մարդը, որի վրա բժշկության այս նշանը կատարվեց, ավելի քան 40 տարեկան էր։ Եվ այնտեղից ազատ արձակվելով, առաքյալները եկան յուրայինների մոտ ու պատմեցին, թե իրենց ինչ բաներ ասացին քահանայապետներն ու ծերերը։ Այս լսելով, նրանք իրենց ձայնն առ Աստված բարձրացրին ու ասացին. Դու, Տեր Աստված, որ ստեղծեցիր երկինքն ու երկիրը, և ծովն ու նրա մեջ եղած ամեն բան, Սուրբ Հոգու միջոցով մեր հոր Դավթի, քո ծառայի բերանով ասացիր. ինչու խռովեցին հեթանոսները, ինչու ժողովուրդները սիմբաների մասին խորհեցին։ Երկրի թագավորները իրար մոտ եկան, և ժողովրդի իշխանները միասին հավաքվեցին Տիրոջ և նրա օծյալի դեմ։ Արդարև, այս քաղաքում հավաքվեցին Հերովդեսը և Պիղատոս Պոնտացին, հեթանոսների և Իսրայելի հետ, քո սուրբ որդու Հիսուսի դեմ, որին դու օծեցիր անելու այն, ինչ քո ձեռքն ու կանքը նախապես սահմանել էին, որ կատարվի։ Եվ այժմ, Տեր, նայիր նրանց սպառնալիքներին և քո ծառաներին ամենայն համարձակությամբ քո խոսքը խոսել տուր։ Իսկ երբ քո ձեռքը մեկնես բժշկության համար, նաև նշաններ ու զարմանալի գործեր թող լինեն քո սուրբ որդու Հիսուսի անունով։ Եվ մինչ նրանք աղոթքի մեջ էին, շարժվեց այն տեղը, որտեղ նրանք հավաքված էին։ Ամենքը լցվեցին Սուրբ Հոգով և Աստծու խոսքն էին քարոզում համարձակությամբ։ Եվ հավատացյալների բազմությունը մեկ սիրտ ու մեկ հոգի էր, և նրանցից ոչ ոք չէր ասում, թե իր ինչքերն իրենն են, այլ ամեն ինչ նրանց համար ընդհանուր էր։
Առաքյալները մեծ զորությամբ վկայություն էին տալիս Տեր Հիսուս Քրիստոսի հարության մասին, ու նրանց բոլորի վրա մեծամեծ շնորհներ կային։ Եվ նրանց մեջ ոչ ոք մի բանի կարոտ չէր, որովհետև ովքեր ագարակների կամ ապարանքների տեր էին, վաճառում էին դրանք, եւ վաճառվածի գումարը բերում դնում էին առաքյալների տրամադրության տակ։ Նրանք էլ բաշխում էին յուրաքանչյուրին, ում ինչքան պետք էր լինում։ Այդպես արեց նաև Հովսեփը, որ Ղևտացի էր եւ Կիպրացի, եւ որն առաքյալների կողմից Բարնաբաս կոչվեց, որ թարգմանվում է Մխիթարության որդի։ Մի ագարակ ուներ, վաճառեց այն եւ գումարը բերեց առաքյալների տրամադրության տակ դրեց։